Շողեր Թովմասյանը տևական ժամանակ առաջ լողավազանում սայթաքել ու ընկել էր, ինչի հետևանքով վնասել էր մեջքը։ Օրեր առաջ դերասանուհու ծննդյան օրը նրա ընկերներից մեկը հենց այդ հոլովակով էր որոշել շնորհավորել նրան։ Հոլովակից երևում է, որ Շողերը բավական ցավոտ է ընկնում, սակայն դա կարծես անցել է և դերասանուհին հիմա դա ժպիտով է հիշում։ Առաջարկում ենք դիտել հոլովակը և մի քանի այլ լուսանկար։